Տիկին Սամսոնյան, տեսնում ենք, որ պատերազմը շարունակվում է, տարբեր երկրներ հայտարարություններ են անում, բայց առայժմ հրադադարի մասին խոսք չկա։ Ինչ է կարծում, որ դեպքում պետք է այդ քայլին գնա Հայաստանը եւ Արցախը։ Ես կարծում եմ, մենք այդ քայլին պետք է գնալ այն ժամանակ, երբ մենք ունենանք մեծ ռազմական մարտական հաջողություններ եւ կլինենք թելադրողը այդ պայմաններում եւ պետք է գնալ այն ժամանակ, երբ վերջնական խաղաղության բանակցությունները կլինեն վերջնական խաղաղության մասին։ Տիկին Սամսոնյան, եւ խոսվում է Արցախի անկախությունը ճանաչելու մասին, դուք ինչ եք կարծում, նաեւ վարչապետը հարցազրույցում այդ մասին նշեց, այլ երկրներ անցալու են արդյոք այդ կոչին այս իրավիճակում եւ արդյոք օրինակ Թուրքիայի հետ կփորձեն հարաբերություններ վատացնել այս իրավիճակում։ Ես կարծում եմ բոլոր այն երկրները, որոնք այսօր տեսնում են բաց աղբյուրներից, լրատվամիջոցներից, թե ինչ է կատարվում Արցախում, թե ինչպես է Ադրբեջանը ագրեսիվ ակտ իրականացնում Արցախի նկատմամբ, թե ինչպես է կրակում խաղաղ բնակչության նկատմամբ, թե ինչպես է շարքից հանում Արցախի այս տարիների ընթացքում կառուցած վերանորոգած ենթակառուցվածքները, թե ինչպես է նաև այդ ատելության հողի վրա հարվածում Շուշիի Սուրբ Ղազանչեցոց եկեղեցին, այս ամենը տեսնելով ես մեծ հույս ունեմ, որ աշխարհը կգնահատի իրավիճակը այլ կերպ եւ կհասկանա, որ իրադրության միակ փրկությունը դա վերջապես արցախահայության ինքնորոշման իրավունքի ճանաչումն է, որ նրանք իրավունք ունեն այսքան ժամանակ Ղարաբաղյան պատերազմից հետո նրանք կառուցել են Արցախը, ապրել են, փորձել են պաշտպանել իրենց կյանքը, իրենց երեխաներին, իրենց ընտանիքներին եւ այսօր այն ինչ կատարում է Ադրբեջանը այդ ամենի նկատմամբ, դա մեծ ազդակ է աշխարհին, որ վերջապես այս մարդիկ իրավունք ունեն այդ կյանքին, իրավունք ունեն խաղաղ ապրելու իրենց բնորանում, իրենց հողի վրա։ Հեղափոխությունից հետո արդեն 3-րդ ազգային անվտանգության ծառայության ղեկավարն է պաշտոնակարգվում։ Դուք սա ինչով եք պայմանավորում։ Վարչապետ Փաշինյանը նաև առերևույթ դավաճանություն կատարած անձի մասին էր խոսել, որը հորդորել է սահմանին, որպեսզի տղաները ինչ-ինչ դիրքեր տան հակառակորդին, ասելով, որ Փաշինյանը հողեր է վաճառել։ Դուք արդյոք կարծում եք, որ սա պատահականություն էր այդ գրառումը եւ Արգիշտի Քյարամյանի պաշտոնանկությունը։ Առհասարակ Հայաստանում, երբ պաշտոնյաները լքում են իրենց պաշտոնը, իրենց աթոռը, որևէ բացատրություն հանրությանը չեն տալիս, թե ինչու են նրանք գնում, այնինչ լավ կլիներ, որ տային, բայց այս դեպքում ես կարծում եմ մի քանի պատճառներ կարող են լինել, բայց միակ ենթադրությունը, որ կարող է լինել այն, որ միգուցե ԱԱԾՊ-ը չի կարողացել լուծել իր առջև դրված խնդիրը ռազմական դրության պայմաններում, պատերազմի պայմաններում։ Ես այդպես եմ կարծում, բայց չեմ բացառում նայել, որ բազմաթիվ պատճառներ կարող են լինել դրա համար։ Եվ այս իրավիճակում արդյոք նորմալ է ամեն պարագայում, երբ չի տրվում բացատրություն հստակ, թե ինչն էր պատճառը, երբ նման կարևոր կառույցի ղեկավար է պաշտոնակարգվում, տեսանք, որ նախկին դեպքերում էլ նաև Արգիշտի Քյարամյանից առաջ պաշտոնավարած անձի դեպքում եւս առանձնապես բացատրություններ չտրվեցին իշխանության կողմից, որը հավաստիացնում էր, վստահեցնում էր, որ բացութափանցիկ է գործելու։ Եթե նախորդ անգամ այո անտեսվեց հանրության պահանջը բացատրություններ տալու, թե ինչու է ԱԱԾՊ-ը հեռանում, այս անգամ կտրվի բացատրություն, որ մենք պատերազմական իրադրության մեջ ենք, ռազմական դրության պայմաններում ենք եւ բնականաբար ողջամիտ չեն գտնի բացատրություններ տալ, թե ինչու հեռացավ ԱԱԾՊ-ը։ Կարծում եմ պատերազմից հետո միգուցե հնարավոր լինի լրագրողները, լրատվամիջոցները կարողանան այդ հարցի պատասխանը ստանալ։ Տիկին Սամսոնյան, Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանն էլ օրեր առաջ հայտարարեց այն մասին, որ եղել են անձինք, ովքեր փաստորեն պետական դավաճանություն են գործել, հակառակորդին տրամադրելով արժեքավոր տեղեկություններ մեր սահմանների զինված ուժերի վերաբերյալ, թե քանի զինծառայող կա, որ դիրքն է ավելի ամուր եւ այլն։ Եվ ինչ է կարծում, ինչու է այս հայտարարությունը հիմա արվում, արդյոք ավելի վաղ հնարավոր չէր նաեւ Արցախի իշխանությունները ավելի վաղ նման դեպքերի մասին տեղեկանային եւ կարողանային պարզել ովքեր են այդ դավաճանները։ Ցանկացած պատերազմ, ինչպես որ ունի մեծաթիվ նվիրյալներ, ունենում է մեծաթիվ հերոսներ, այնպես էլ կարող են լինել դավաճաններ։ Սա պատերազմի կանոններից մեկն է, դավաճանությունը եւ լրտեսությունը։ Եվ եթե այս ընթացքում կարողացել են բավարար փաստեր հավաքվել այն մասին, որ մենք ունեցել ենք այդպիսի անձինք, ովքեր դավաճանել են Հայաստանի Հանրապետությանը, դավաճանել են մեր դրոշին, զինանշանին, հայոց բանակին, այն բոլոր տղաներին, ովքեր այս օրերին զոհվում են, իրենց մարտական գործն են կատարում,
ապա այդ մարդիկ պետք է իրենց արժանի պատիժը ստանան եւ առհասարակ նաեւ դա մեզ պետք է այսպես ասած սառը ցնցողի պես մի բան լինի, որ մենք կարողանանք համակարգերը եւ հատկապես հայկական բանակը ավելի շատ ուշադրության կենտրոնում պահել եւ փորձել այլ անձանց կամ չգիտեմ այլ շահերի համար ծառայող մարդկանց արագ հեռացնել համակարգից։ Եվ ինչ եք կարծում, այդ անձանց անունները պետք է հրապարակայնացվեն, եթե ոչ հիմա ռազմական դրության պայմաններում, ապա հետագայում էլ, այսինքն պետք է հանրությունը հստակ իմանա ովքեր էին այդ մարդիկ, օրինակ, որոնք հակառակորդին տալիս են տեղեկություններ երկրի վերաբերյալ։ Ես չգիտեմ, գուցե այդ հարցին իսկապես շատ դժվար է պատասխանել, արդյոք պետք է իմանան, թե արդյոք պետք է չիմանան, որովհետև միգուցե ինչ-որ հարցեր կլինեն ընթացքում, որ պետք կլինի, որ հանրությունը շատ տվյալներ, դետալներ չիմանա։ Միգուցե նաև անհրաժեշտ կլինի, որպեսզի ամբողջությամբ բացվի այդ շղթան հասկանալու, թե ովքեր են։ Դա այս պահին քննարկելու հարց չէ, ես կարծում եմ պատերազմից եւ ռազմական դրությունից հետո մենք կարողանանք այդ հարցերը ավելի շատ քննարկել։